Հայրակիցներ, ազգային օրակարգ հաղորդաշարի այսօրվա թողարկումը ողջունում է ձեզ։ Եվ ինչպես միշտ, այսօր նույնպես մենք անդրադառնալու ենք ազգային բնույթի խնդիրներին, օրակարգերին, ցավոտ խնդիրներին, նպատակ ունենալով ի վերջո հասնել միաբանման, ի վերջո հասնել ազգային զարթոնքի։ Եվ այսօրվա զրույցը նույնպես լինելու է այդ համատեքստում։ Զրուցելու ենք ազգային օրակարգ կուսակցության գործադիր քարտուղար պարոն Արա Գասպարյանի հետ, եւ զրույցը վարելու եմ ես, պարոն Գասպարյանը զրուցելու եմ ես, Հայկ Փաթյանս, նույն ազգային օրակարգ կուսակցության խորհրդի անդամ։ Պարոն Գասպարյան, ողջունիս խոսքի մեջ տեսակ ինչ երանգներ, հա, երանգներ կային, նորից բարդ խնդիրների հետ առարեսվելու, Եմ ինչպես կասի Շիրակի թեմի առաջնորդ Սրբազանը, մեր հիվանդությունը ախտորոշելու, չնայած մենք վաղուց ենք դա ասում, եւ հետաքրքիր է, որ մեր շատ ասած մտքերը այդպես սկսում են նաեւ արծարծվել, դա լավ է, վատ չի, արդյունք է, ի դեպ, կամ իրենք առանձին են հասնում այդ մտքին, կամ միգուցե նաեւ մերն են ելնում, համենայն դեպս կարևորն արդյունքն է։ Եվ դրան անդրադառնալով նորից գալով հա մեր խոսակցության բուն թեմային, ինչն է կարևոր, հիվանդությունը ի վերջո ախտորոշելը, հա, բարդ խնդիրների հետ առարեսվելը, մի գուցե կենսական, մի գուցե գոյաբանական խնդիրների հետ առարեսվելը, չփախչելը, եւ հետո ախտորոշումից հետո լուծումներ փնտրելը, եւ մեզ անընդհատ խանգարում են, մեզ նկատուն եմ հենց երևի անձամբ մեզ եւ նաեւ ազգայնական գաղափարախոսության կրողներին, որ հայությանը առարեսենք իրականությանը եւ այդ ախտորոշումը տանք, անընդհատ խանգարում են, կեղծ օրակարգեր, մեկ անգամ չի, որ դուք երեք դրա մասին ասել, այդ ամբողջ լրատվական ցանցը, հա, կամ մեծ մասը, հիմնական բացարձակ մեծամասնությունը, ինչ նյութերով, շեղող եւ այլ եւ այլն, եւ այսօր այդ հարցերից կարևորագույններին ենք ելի անդրադառնալու տևական ժամանակ։ Նիկոլ Փաշինյան արդեն որերորդ անգամ է, պարոն Գասպարյան, շատ բաց, ուղիղ տեքստով, ուղակի արդեն բացում է այն ծրագիրը, որի կատարման ինքը լծված է։ Տեսեք, չեմ ասում ինքն է կազմել ծրագիրը, որը միգուցե ինքը, չեմ, կազմանը մասնակցել է, չի մասնակցել, բայց իրականացվում է, ինքը լծված է։ Եվ այդ ծրագիրը Հայաստանից այսօրվա գոյություն ունեցող անգամ, հա, հայկականության դուրս բերումն է, հայկական գործոնի ոչնչացումն է։ Հա, ինչ է մեզ խաղաղություն կոչված այդ կեղծ բանի լոզունգի տակ, ինչ են ասում, որ մենք պետք է հրաժարվենք այն ամեն ինչից, ինչ հայկական է, որպեսզի հույս ունենանք, որ թշնամին մեզ կողորմա, բարձ բունի մասով կողորմա։ Այս հարցին պատասխանելուց առաջ, պարոն Գասպարյան, ես իրականում այնքան ծանր տպավորությունների տակ էինք, որ այսօրվա դեպքերին մոռացանք անդրադառնալ, թույլ տվեք մեր անունից դուք էլ կասեք, հա, մեր ցավակցությունը հայտնել այսօրվա մեր զոհերին, զոհերի ընտանիքներին եւ նրանց համբերություն մաղթել, իսկ ընկածներին երևի մի բան, վրեժ։ Խնդրեմ, պարոն Գասպարյան։ Այո, ցավակցում մեր հերենակիցներին, մեր զոհերի ընտանիքներին, մենք ունեցանք հերթական կորուստները, Եվ այս կորուստների դեմ նառելու մի ձև կա։ Թշնամուն արժանի հակահարված տալ։ Քանի մենք այդ հարվածները չենք տվել կամ հակահարվածները չենք տվել, թշնամին շարունակելու է, ուտը թշնամին կանգ չի առնելու։ Մի Նիկոլ Փաշինյանը ձեր ասացի համատեքստում հայկական ինքնությունը կվերացնի Հայաստանից, հայության մեջից, իհարկե սա նա իր համար շատ բարդ խնդիր է եւ իր քաշին չի համապատասխանում այդ խնդրի ծանրությունը։ Օգնողներ ունեն, այդ օգնողներ, ես որ ասում Նիկոլ Փաշինյան, ես հավաքական Նիկոլ նկատի ունեմ, այսինքն նկատի չունեմ մի ազնավորություն, որը ժամանակավորապես զբաղվում է ՀՀ վարչապետի աթոռը։ Բայց այդ փորձերը շարունակվում են, այդ փորձերը անդադարվում են 2018 թվականից էլ, դրանից առաջ էլ, հայկականությունը, ազգայնականությունը միշտ հարվածների տակ են եղել։ Հիմա գնալով այդ հարվածները դառնում են ավելի ինտենսիվ,
մեր թշնամիների, ռուս-թուրքական եւ այլ թշնամիների ծրագրերը ավելի ակնհայտ են եւ Նիկոլ Փաշինյանը արդեն այդ ծրագրերը անթակույց ներկայացնում է։ Անթակույց։ Եվ հասկանալը որ այդ ծրագրերի իրականացումից հետո հայկական պետություն որպես այդպեսին չի մնալու։ Հայկական ինքնություն չպետք է մնա, հայկական մշակույթ չպետք է գոյություն ունենա, հայկական զինված ուժեր չպետք է լինեն, հայկական անվտանգության ամբողջ համակարգը պետք է կազմականդվի։ Եվ սրա նպատակը մեկն է, հայության աշխարհքական որպես աշխարհքական գործոնի ոչնչացումը։ Հայաստանը պետք է դառնա մի մասը թուրքական վիլայետ, մյուս մասը հնարավորության դեպքում ռուսական գուբերնիա, այսինքն հերթական բաժանումը Հայաստանի, եւ Նիկոլ Փաշինյանի հույսն այն է, որ ինքը իշխելու է այդ գուբերնիայում կամ վիլայետում։ Նրա ամբողջ նպատակը ընդհանրապես իր իշխանությունը պահելն է։ Նրա եւ նրա կրկնում, երբ որ ես ասում եմ Նիկոլ Փաշինյան, նկատի ունեմ հավաքական այդ իշխանական համակարգը, որը 30 տարի Հայաստանն իշխել է։ Եվ բերի հասցրել ես ճգնաժամային իրավիճակին։ Այս ճգնաժամը նաեւ իր մեջ հնարավորություններ ունի։ Եվ այդ հնարավորությունները մենք պետք է օգտագործենք։ Պետք է օգտագործենք հայերով նոր մոբիլիզացիայի համար։ Շատ կլինի թայերը, քիչ կլինի թայերը, մեկը կլինի, հինգը կլինի, տասը կլինի, հազարները կլինեն, բայց մենք այլ տարբերակ չունենք։ Ազգայնական գաղափարախոսության շուրջ համախմբումով մոբիլիզացիան է մեր տարբերակը, եթե ուզում ենք պահպանել հայկական պետությունը։ Եթե չենք ուզում պահել հայկական պետությունը, այդ դեպքում ավելորդ է խոսել, այդ ազգային նորակարգ կուսակցությունը բազմիցս հայտարարել է և իր գործողություններով համայնորյա գործունեությամբ առաջ է շարժում և մոբիլիզացիան, ինչ որ մի պահի ազգայնականների մոբիլիզացիան իրականությունը դառնելու և իրավիճակը կտրուկ փոխվելու է, իրավիճակը կրկնվում կտրուկ փոխվելու է։ Որտեւ մեր թշնամիների ամենակարևոր խաղակարտը այս վարչախումբն է։ Եվ այս վարչախմբի հերացումով բոլորովին այլ հերանկարներ են բացվում։ Մեզ շանտաժ են անում պատերազմով, մեզ շանտաժ են անում տարատեսակ այլ սպառնալիքներով։ Բայց դրան էի ուզում անդրադառնալ ձեր թույլտվությամբ, եթե թույլ կտաք, ընդհատուլեմ արկեներեք, տեսեք, Նիկոլ Փաշինյանը ինչ է առաջարկում, Նիկոլ Փաշինյանի շուրթերով ինչ են առաջարկում Հայաստանում ապրողներին, հայ բնակչությանը, Հայաստանում ապրող բնակչությանը, այդ խաղաղություն, փաթեթավորել չէ, խաղաղություն, մենք տեսնում ենք, որ այդ խաղաղությունը չի գալիս, ակնհայտ տեսնում ենք, այս Փաշինյանի մանիպուլյացիաները տարատեսակ, հա, այդ իրեն նաև աջակիցներով, ընդդիմադիր աջակիցներով եւ այլն, ամբողջ, ասենք իրենք իրենց ծրագիրը պլանը առաջ են տանում։ Հիմա մենք ոչ խաղաղության մեջ ենք, ոչ ակտիվ, հա, պատերազմի մեջ ենք, բայց հայության դեմ պատերազմը շարունակվում է, չէ՞։ Այսօրվա զոհերը քանի տարի խաղաղություն են խոստանում, կամ քանի տարի է, որ պետք էր ես իրենց լոզունգի Արցախ հանձնելուց հետո լիներ այդպես։ Ի վերջո, պարոն Գասպարյան, այս լոզունգների անվան տակ հայությունը կամ հայ կոչվածները կարող ենք ի վերջո արթնանալ, թե սենց ընդարմացած, հա, սпасելով ինչ-որ խաղաղության, թե այդ խաղաղությունը ոնց է լինելու, ինչ ես անգամ իրեն լսելով իհարկե շատ բարդ իրեն լսելը, բայց չեն կոնցեպտը ո՞րն է այդ խաղաղության։ Այսինքն կոնցեպտը ճշնամուն ազնատուր լինելն է։ Այո, Փաշինյանի կոնցեպտը ամեն ինչ հանձնելն է։ Եվ դա բերում է խաղաղության։ Այո, չի լինի կոնֆլիկտ, չի լինի հայություն, կլինի խաղաղություն։ Չի լինի հայություն, չի լինի հայություն եւ կլինի խաղաղություն։
Հայաստանն էլ ինչ-որ ցուցանակով կամ կպահեն, կամ կբաժանեն, կամ ինչ-որ այլ ձևով դրա հետ կվարվեն։ Այսինքն խաղաղությունը հայությունը ոչնչացումն է որպես ինքնություն։ Այդ իմ նշած Հայաստանը հայությանը կապ չունենալու։ Նիկոլ Փաշինյանը կրկնում եմ, պատրաստ է ամեն ինչ հանձնել իր իշխանությունը պահելու համար, բայց հասկանում է, որ դա էլ է խնդրահարույց։ Որև ի վերջո նրա նմաններին ասպարեզից հեռացնում են։ Բայց հիմա փորձում է ինչ որ ձևերով իր ողորմելի իշխանությունը երկարաձգել։ Հիմա տեսեք ինչ է կատարվում։ Խոսում են խաղաղությունից, խոսում են բանակցային գործընթացից, սա վերջին հարցազրույցը։ Խոսում են ինչ որ հայտարարություններից։ Հասկանեք, ինչ որ հայտարություններ ենք մենք արել։ Դուք մո նոյեմբերին ներել եք հայտարարություն արել։ Ով պայծ այդ հայտարարությունները։ Հիմա ինչ ասում Ալիևը։ Շատ հստակ է։ Բանակտի չունենակ, հենց տեսա զինվեցլու եք, հենց տեսա զինվում եք, խփելու եմ։ Իսկ բանակը նոյեմբերի 3-ի եւ այսօրվա միջադեպը եւ ավելի մեծամասշտաբ սպասվող գործողությունները դրա ապացույցն են։ Այստեղ եթե թող գտնեմ մի բան ձեր ասածին ավելեմ, այս իրադարձությունները եկան գետնի վրա ցույց տալու, թե Ալիևը փաստորեն ինչի համար է պահում եւ ասած չէ որ չել հանձնելու բաները, ստրատեգիական, այսինքն մարտավարական այդ բարձունքը։ Տեսեք, երկրորդ բանը, առաջինը դա է, երկրորդը բարձունքները չեմ հանձնելու, բարձունքները պետք է պահեմ, որպեսզի Հայաստանի վրա ունենան վերահսկողություն։ Ինչ արեց։ Եվ ինչը շարունակում է անել, եւ դրա արդյունքն է այսօր։ Մեր վրա կրակում են այսպես կոչված խորթային Հայաստանի սահմաններից։ Եթե խորթային Հայաստան, այդ Ալմատայի հռչակագրով բանով, որ ինչ-որ խոսում են սահմաններից։ Այսինքն զորքերը դուրս չեմ անել, Միջանսկ պետք է տաս։ Սա էլ է շատ։ Այսինքն մի պահ հրաժարվեցին իբր թե Միջանսկից, հետո խոսում են, որ տրամաբանությունը, այլ է այստեղ ազատ կոմունիկացիաների բացում, ազատ տեղաշարժ, ես կոմ ենք։ Ավելի շուտ դա ոչ թե հրաժարվեցին, այլ է։ Հետո սկսեցին այդ փորձեցին տարբեր ձևով այդ Միջանսկային տրամաբանությունը քողարկել, բայց դա չստացվեց։ Եվ վերջում Նիկոլ Փաշինյանը մի ավելի նոր փաստարկ տվեց Ալիևին, խոսեցին արդեն Հայաստանում սահմանադրական փոփոխությունների մասին։ Հայաստանը պետք է հրաժարվի այսպես կոչված իր ագրեսիվ նկարտումներից եւ պետք է լեգիտիմության հենքի վրա կառուցի իր հարաբերությունը։ Այստեղ ինչ խելագարություն է, թո արդեն քաղաքագետները սրա պատասխանը տան։ Ոչ մի քաղաքագետ բնականաբար այս կարգի բաներին անլուծելի առաջադրություն, ոչ մի նման հայտարարություններին ոչ մի ձևով չի կարող լուրջ վերաբերվել։ Բայց խնդիրը դա չի։ Խնդիրն այն է, որ սրանք փորձում են անընդհատ ճշումն ավելացնել եւ իրենց գործընկերներն էլ սահմանից այս կողմ Երևանում նստած այդ ճնշումների առջև շարունակում են ընկրկել։ Եվ սա անվերջ պրոցես է։ Չի գալու մի կետ, որտեղ կանգնելու են մեր թշնամիները։ Անընդհատ նրանց պահանջները, մի պահանջը բավարարեցիր, մյուսն են դնելու, երրորդն են դնելու, չորրորդն են դնելու, այսպես շարունակ։ Սա շատ պարզ է, շատ հստակ է։ Նիկոլ Փաշինյանի քաղաքականությունն էլ է հստակ։ Ադրբեջանի մոտեցումներն էլ են հստակ, Ռուսաստանինն էլ, Թուրքիայինն էլ։ Նիկոլ Փաշինյանը չի խնդիրը։ Նիկոլ Փաշինյանի եւ նրա վարչակարգը եւ ամբողջ իշխանական համակարգը հանդուրժողներն են խնդիրը։ Այս իրավիճակը հանդուրժողներն են խնդիրը։ Պայմանական ասած հայ ժողովուրդն է խնդիրը, որը հանդուրժում է սա ամեն ինչը։ Հրահանգներ կան պատերից հերոսների նկարը պոկելու։ Հիմա նկար պոկ դպրոցներում կամ չգիտեմ տարբեր այլ հաստատություններում, փարքի անկյուններում, որտեղ կան։ Հիմա այն մարդը, որը պոկում է այդ նկարը, ինչով է տարբերվում Նիկոլ Փաշինյանից։ Քաղաքական թիմի անդամ չի Նիկոլ Փաշինյանի, քաղաքական ուժի անդամ չի, բայց նա ենթարկվում է նրան։ Բոլոր ապապետական, հակապետական, հակազգային
հրամաններ, հրամաններին ենթարկվողները եւ հրամանները կատարողները դրանք հայեր չեն։ Սա շատ պարզ է։ Ամեն ինչը հանդուրժողները, որոնք ասենք օրինակ տեսնում են, որ պատից հանում են, ինքը խոսքը դրա մասին է։ Խոսքը դրա մասին է։ Ու ինքը չի հանում անձամբ։ Այս տեսնում հանողը եւ հանողը եւ այդ հանելու process-ը հանդուրժողը հիմա այստեղ խիստ կասկածելի է, դրանք հայ են թե հայ չեն։ Երբ որ խոսում ենք հայի ինքնության մասին, ակնհայտ հակազգային, հակապետական գործողությունները հանդուրժվում են։ Այդ երևույթները հանդուրժվում են։ Այդ երևույթներին հակահարված չի տրվում։ Եվ սա է խնդիրը։ Թե չէ նրանք ինչ են անում։ Սա ակնհայտ է։ Իսկ հասարակության մի հատվածը իր օրվա հացի, կոմֆորտի զոնայի, մի կտոր շան ոսկորի համար պատրաստ ես ամեն ինչ հետ համակերպվել, կոմֆորտի զոնայից դուրս չգալ։ Մեր գործը չի, քաղաքականությունը կեղտոտ բան է, մենք չենք խառնում դրան։ Դե սա բարդ խաղեր են, մեր խելքի բանը չի, ով էլ գա սենց կլնի։ Այս կարգի տարբեր տեսակի կեղծ արդարացումներով մենք եկել հասել ենք այս վիճակին։ Բայց դեռ իրենք ինքնախապությամբ չեն զբաղվում։ Բնականաբար ինքնախապությամբ են զբաղվում։ Այո։ Ինքնախապությամբ այո զբաղվում են։ Եվ ո՞րն է դա, ուզում ենք ասենք։ Եվ շատ պարզ է, որովհետև երբ որ թշնամին ներս է խուժում արդեն ամրոց, նա չի նայում այս մարդը, մինչև ներս խուժել է, ինչ դիրքորոշում ուներ, ասենք քաղաքական կամ ինչ գույն ուներ։ Բնականաբար բոլորին պատժում են։ Եվ սա որևէ նշանակություն չունի։ Դու հայ ազգայնական ես, հայ լիբերալ ես, հայ գլոբալիստ ես, գործակալական ցանցի, որևէ գործակալական ցանցի, ներողություն ասի, հայ գլոբալիստ։ Հայկական գործակալական ցանցի, ասենց ասենք հայերեն խոսող ներկայացուցիչ ես, գլոբալիստական, որևէ նշանակություն չունի։ Եվ նույնիսկ աշխարհագրական տեղանքը նշանակություն չունի։ Դու գտնվում ես հայկական պետության ներսում, թե հայկական պետությունից դուրս, որովհետև երբ որ հայկական պետությունը ջարդեցին, գալու են հետ ձեր հետևից, թշնամին հանգիստ չի թողելու ձեզ, ոչ Մոսկվայում, ոչ Լոս Անջելեսում, ոչ Փարիզում եւ այլուր։ Դրանք հասկանում են, որ սրանց պոտենցիալը պետք է վերջնականապես ոչնչացնել։ Դու կարող ես ինչ-որ միտեղ, ինչ-որ process-ներ սկսեն, որ իրենց համար, դրա մասին մենք էլ ենք խոսել, վտանգ ներկայացնի։ Այսինքն տարբերակը համազգային մոբիլիզացիան է, եւ համազգային մոբիլիզացիայի միջոցով վերահաս վտանգների կանխումը։ Եվ այդ մոբիլիզացիան պետք է լինի ազգայնական հենքով, ազգայնական գաղափարների շուրջ։ Հայրենիքի, հայկական պետության պահպանությունն է հիմա ամենակարևոր խնդիրը։ Չի կարելի հանդուրժել հայկական պետության ոչնչացման ուղղությամբ տարվող մանր, դեռևս մանր քայլերով են դրան գնում։ Մանր քայլերը մեծ հարվածներ, ավել խոշոր քայլերով առաջ են գնում։ Մեծ հարվածներ մենք ստացել ենք պատերազմում, չէ, հիմա անցել են մանր քայլերի քաղաքականության։ Հետո կգան նորից այդ մանր քայլերը որոշակի կուտակում կտան, որոշակի միջավայր կձևավորեն, որոշակի արդյունքների կհասնեն, նորից մի հատ ավելի խոշոր հարված կտան, ինչպես եղավ 20 թվականին, որով մինչև 20 թվականը մանր քայլեր էին, չէ, ինչ որ բանով։ Հիմա նույնն է լինում։ Այսինքն հիբրիդային պատերազմի միջոցով թուլացվում է պետության եւ հասարակության դիմադրողականությունը, մի հատ խոշոր հարված են տալիս, հետո նորից շարունակում են նույն պատերազմը, նույն հիբրիդային պատերազմը, իր տարբեր մեթոդներով, տարբեր եղանակներով նորից ձևավորում են նպաստավոր միջավայր, նաեւ աշխարհական կենտրոնների տարատեսակ համաձայնությամբ դուել ունենալով ներսում Նիկոլ Փաշինյանական ռեժիմ,
Meskhum es ku bolor tesaki hnaravorutyunneri ashar khakakan kentronnerits ajaktsyun stanalu yev nranc et ashghatelu yev norits stanumelu es hertakan harbats. Aisken maner khalil es vrasum nkati unem hibridayin paterazma, hibridayin paterazmi mijotsov nerkin hyutsuma, nerkin mashetsuma mer voku hay vokin kotrumen. Տարբեր եղանակներով, տարբեր մեթոդներով եւ այդ պաստառներից սկսած վերջացած լրատվամիջոցներով ընթացող քարոշչությամբ եւ այն հուսահատության ալիքով, որ ամբողջ երկրում տարածում են։ Այնինչ հուսահատվելու ոչ մի իրականում պատճառ մենք չունենք։ Մենք կարող ենք միաբանվել, մենք կարող ենք մոբիլիզացվել, մենք կարող ենք Թուրքի դեմն առնել։ Եվ ես հայրենիքը միայն Աջապահյանի խոսքերը նորից կրկնեմ, միայն նրա համար չէ, որ այնտեղ կոմֆորտի զոնայում ապրես, հայրենիքը նաև հողը նրա համար է, որ դու կարող դու ինչ-որ վիճակներում դու ինքդ քեզ զոհաբերես։ Ես կարծում եմ, որ պետք է խնդիրներ լուծել, բայց եթե այդ խնդիրները լուծելուց նաև լինելու են զոհեր, զոհերը անխուսափելի են։ Պետք չի վախենալ քո թշնամիներից, այդ վախը, այդ հուսահատությունը, որ դրել են մեր հանրության մեջ, պետք է արմատախիլ անել, պետք է հավատալ մեր բուժերին, պետք է հավատալ մեր բասկին, հայի բասկին, եւ խնդիրները կլուծվեն, խնդիրները կլուծվեն, մենք ի վիճակ ենք այդ խնդիրները լուծել, այն որ թշնամին հետևողականորեն փորձում է քեզ ոչնչացնել, նա քո պոտենցիալը ավելի լավ գիտի, նա քո պոտենցիալը ավելի լավ գիտի, նա հասկանում է 15 թվականից հետո, 1915 թվականի մասին է խոսքը, դու ձևավորեցիր պետություն, ոտքի կանգնեցիր, դաժան կայսրության պայմաններում քո բնակչության թիվն ավելացրեցիր, գիտական պոտենցիալ ստեղծեցիր, արդյունաբերություն ձևավորեցիր, հետո եկար Արցախյան երկրորդ առաջին պատերազմի առաջին փուլում իրենց հաղթեցիր, քո պոտենցիալը գիտեն, այլ բան է, որ հետո այդ հաղթանակների արդյունքները մսխեցիր, այս քո պոտենցիալը կա, քո պոտենցիալը չի կորել, նույնիսկ ամենածանր պայմաններում մենք ի վիճակի ենք մեր դեմ ծառացած մարտահրավերներին համարժեք պատասխաններ տալու։ Այսօրվա իրականությունը դրա մասին չի խոսում, պարոն Գասպարյան Առնվազն, այսօր մենք ըստեյության այդ մեր խնդիրները չեն կարող լուծել, եւ այդտեղ ո՞ն է պատճառը, որ համախմբումը տեղի չի ունենում։ Այսինքն մենք որ ասում ենք համախմբում, խնդրում եմ ճիշտ հասկանալ, խոսքը ամբողջ հասարակության համախմբման մասին չի։ Խոսքը հայ մարդկանց, ուժեղ հայկական ինքնության, ազգայնական գաղափարներով մարդկանց համախմբման մասին է։ Երբ որ խոսում ենք հասարակության համախմբման մասին, սա սին բան է, իսկ կգա այնպիսի ուժ, որը կներկայացնի այնպիսի ծրագիր, որ ամբողջ հասարակությունը կգա դրա հետևից։ Մենք տեսնում ենք մեր հասարակությունը, այս ամեն ինչը կրկնում է պայմանական հայ ժողովուրդը, այս ամեն ինչը հանդուրժում է եւ շարունակում է հանդուրժել։ Այստեղ որևէ հեռանկար ես չեմ տեսնում։ Փոքր գաղափարական ուժեղ խմբերի, կամային խմբերի միավորման մեջ է մեր լուծումը։ Պարոն Գասպարյան, մեր ժամանակը մոտենում է ավարտին, եւ վերջում ես կուզենայի, որ անդրադառնայինք Փաշինյանի բրիտանական լրագրողին տված այդ հարցազրույցին, որտեղ ինքը ճիշտ է, դուք անդրադարձաք ոնց որ թե հպացիկ, բայց այնտեղ տենց շատ մտքեր էին հնչում, ուքի գոհարներ, նու շագերտավոր, որոնց կարելի անդրադառնալ։ Առաջին է, անկեղծ ինձ մոտ ծիծաղը, ժպիտ առաջացրեց այն իրավիճակ, երբ որ Փաշյանը փորձում էր
պատասխանը լիվերջո Ռուսաստանի, թե արևմուտքի այդ հռոմի ստատուտը բանենելու հա վավերացնելու այդ պայմաններում։ Ակնհայտ երևում էր էլի վերջո, թե լրագրողը հասկանում էր, որ հնարավոր չի լինելու էլի այդ երկու բանի վրա ճողվելը։ Բայց ըստ էության Փաշինյան Նիկոլը ուզում էր համոզել, որ ինքը դա կանի։ Ինչ գնահատական կտանք ես մեկի այդ մեկին, այդ պահին։ Տեսեք, աշխարհ քաղաքական, ես ասում եմ, սրանք մսխում են մեր հնարավորությունները տարբեր աշխարհ քաղաքական կենտրոնների հետ նորմալ հարաբերություններ ունենալու, հավ այդ պատասխանն է հենց դրա ապացույցը։ Հետ դու գնացել ես, Ռոմի ստատուտը ստորագրել ես, դրա վրա դրան հետ կապված պարտավորություններ ես վերցրել, եկել ես լրագրողը քեզ ուղի հարցատալ, դու ճամարտակում ես։ Սկզբում ասում ես, որ դե գիտեք ինչ կա, դե էտի հլա բանա, երկրի ղեկավարին կարելի է ձերբակալել, թե չի կարելի ձերբակալել, ասա չէ, պետք է ձերբակալեք։ Դե ես չեմ ձերբակալողը, ես չինչի։ Եվ ընդհանրապես այդ ռուսների նկատմամբ ռևերանսներ անել, ինչքան ռևերանս ուզում ես արա, ռուսները իրենք իրենց պլաններն ունեն, իրենք իրենց ծրագրերն ունեն Հայաստանի հետ կապած եւ քո հետ կապված։ Քո ռևերանսները, քո դիրքորոշումը որևէ մեկին հետաքրքիր չի եւ այլևս որևէ բանի վրա չի ազդում։ Նա չի հասկանում դա, կամ հասկանալով դրա համար բանի մեջ ընկել, ցնցումների մեջ, որ իր դիրքորոշումը կհանձնի, չի հանձնի, կուզենա պահել, չի ուզենա պահել, այլևս որևէ մեկին հետաքրքիր չի եւ որևէ բանի վրա չի ազդում։ Հա դու կարող ես ներսում ինչ-որ մարդկանց ձերբակալել, ինչ-որ մարդիկ, որոնք պայքարում են այս ռեժիմի դեմ, դրանց հետապնդել, տարբեր ճնշումների ենթարկել, տարբեր այլանդակություններ անել, բայց մեծ հաշվով իրավիճակի վրա դու այլևս ազդեցություն չունես, դու կամային խաղացող չես, դու ինչ կա հանձնել ես, դու կապիտուլացիոն փաստաթուղթ ես ստորագրել, եւ այդ հանձնման տրամաբանության մեջ գտնվելով մինչև վերջ հնարավոր չի իշխանություն պահելը, որովհետեւ քեզից ավելի լավ հանձնողներ կգան։ Դենք հիմա այդտեղ արդեն ինքը պայքարի մեջ է եւ մրցակցության մեջ է, հաստատությունն ապացուցում է, որ ինքը ան փոխարինել է եւ մնացած բոլոր հնարավոր տարբերակներին արագ չեզոքացնում, որ իրենց ավելի շատ կանեն։ Եվ հաջորդ եւ նրա այդ կարգի խոսում ենք նրա այդ մտքի գոհարների հետ կապված, հասմած որ ձեր դեմ էս պրոցեսներն են, թվարկեցի ես ինչ են պահանջում ադրբեջանցիները, ինքը խոսում է խաղաղությունից եւ ասում է, որ Ալիևը ինքը պետք է հայտարարություն անի դրա մասին։ Այ Ալիևը նոյեմբերի 9-ի հայտարարության տակ ստորակ, որ հրաժարվում է դրանից այդ Պրագայում եւ մի քանի այլ տեղերում ստորագրած այդ ինչ-որ փաստաթղթերից, որոնք որևէ արժեք չունեն, ասում է Ալիևը, Ալիևը նոյեմբերի 9-ի հայտարարություն էր արել, նոյեմբերի 9-ի հայտարարությունից ինքը հրաժարվեց, երբ որ հարցակվեց Արցախի վրա եւ էթնիկ զտումներ իրականացեց Արցախում, դատարկվեց Արցախը հայերից։ Եվ մի ուրիշ խնդիր էլ կա, նա փորձում է անընդհատ հասարակությանը խաբել, ցույց տալով, որ դե գիտեք, այնպես չի, որ Ալիևը մենակ ուզում է մեր դեմ պատերազման, եթե նա չի թույլ տալիս, եթե նա չի հայտարարում այդ մասին, եւ բայց կա ստորագրություն, դա հենց ինչ-որ բան նշանակում է, այ երբ որ նա չի հարգում իր ստորագրությունը, այլ երբ որ ինքը չի հարգում իր ստորագրությունը, այդ դեպքում ինչու պետք է միայն Հայաստանի վրա հարցակվի, կարող է նաև իր մնացած հարևանների վրա հարցակվի, այսինքն այստեղ սա մտքի գոհար է, քաղաքական մտքի գիգանտ, այսինքն Ալիևը պետք է հարցակվի Ռուսաստանի վրա, Ալիևը պետք է հարցակվի Իրանի վրա, Ալիևը պետք է հարցակվի Վրաստանի վրա, որը Եվրոպական միության անդամության պրոցեսը սկսել։ Եվ այս կարգի մանիպուլյացիաներով նրանք փորձում են հասարակություն այդ ինֆորմացիոն տարբեր տեսակի աղմուկներով շեղել իրական պրոբլեմից, բայց մենք ունենք երկու խնդիր։ Երկու խնդիր դրանից դուրս մնացածը Նիկոլ Փաշինյանի տեղեկատվական աղմուկներն են եւ ռեժիմի տեղեկատվական աղմուկներն են։ Առաջինը ազատվել է իշխանությունից, եւ երկրորդը երկիրը նախապատրաստել համընդհանուր պատերազմի։ Եթե ուզում ենք խուսափել պատերազմից, ասենք ինքը
Այդ արագածոտնում խոսում էր խաղաղությունից։ Այսպես ժողովուրդը մեզ պատվիրակել է, քանի որ բոլոր տներում խաղաղության կենաց են խմում։ Հիմա նա մեզ պատվիրակել է խաղաղություն կնքել Ադրբեջանի, խաղաղության հասնել Ադրբեջանի հետ։ Այսինքն այդ խաղաղության գաղափարն էլ գցեց ժողովրդի վրա, իր գաղափարը չի գցեց ժողովրդի վրա։ Այդ տներում հերիք է այդ խաղաղություն բառը օգտագործել, այդ խաղաղության կենացը խմել։ Խաղություն ասում նա։ Եվ խաղությունը ի վերջո մենք գիտենք, որ ռազմաքաղաքական բալանսի արդյունքը ինչքան կարելի է կրկնել։ Խաղությունը կենացներով չի, խաղությունը բարի ցանկություններով կամ բարի կամքով չի, խաղությունը ասում են ռազմաքաղաքական բալանսի միջոցով։ Եվ կրկնում եմ, այս իշխանություններին հերացնել, երկիրը նախապատրաստել հակահարվածի, որտեղ մեր դեմ անընդհատ այդ հարվածները մեր նկատմամբ լինելու են, եւ մենք պետք է այդ մարտահրավերներին հակազդենք։ Եվ իսկ ինչ այդ անելը ազգայնականների, ազգային մարդկանց, հայ մարդկանց մոբիլիզացիայի միջոցով այս իշխանություններին հերացնել։ Որոնցով մեր ժամանակն ավարտվեց, եւ ես երևի կամփոփեմ հենց այդ տրամաբանությամբ, այսինքն հետևյալ կերպ։ Հարգելի հայրենի հայեր, բովանդակության հայեր, ինչպես արդեն նշվեց, կա խաղաղության կոչված այդ պայմանագիրը, խաղաղության կոչված այդ ծրագիրը, լոզունգը, որի անվան տակ մեզ բոլորիս տանելու են հերթական կապիտուլացիա և հայության ինքնության ոչնչացման։ Դրա լավագույն դրսևորումներից մեկը, որ պետք է, չգիտեմ, Փարքի այդ անկյունները հանվեն, Հայաստանի, հայոց պատմությունը դառնա, չգիտեմ, Հայաստանի, հայը դառնա հայաստանցի, եւ այդպես եւ վերջ, վերջով հրաժարվենք ամեն ինչից։ Եվ դրա լուծումը էլ երկու տարբերակ է։ Կամ ամենաներքի այդ դրսևորումների նկատմամբ բովանդակությամբ հայրս պետք է արդեն սկսենք մեր պայքարը, ամբոստանանք այդ ամեն ինչի դեմ, որովհետեւ դա հայության ինքնության ոչնչացումն է։ Անկամ տեսնողը եւ այդ ամեն ինչի նկատմամբ իր դժգոհությունը եւ իր ըմբոստությունը չարտահայտողը, նա արդեն իսկ մասնակիցն է այդ ամեն ինչի։ Եվ ուրեմն երկու ճանապարհ կա, կամ գնում ենք ոչնչացում, կամ ծրագիրը, որ հիմա իրականացվում է, հասնելու է հաջողության, կամ հաջորդ պայքարը, հաջորդ տարբերակը պայքարն է, եւ պայքարը կարծում եմ այլընտրանք չունի, եթե մենք ուզում ենք մնալ հայ։ Իսկ պայքարի տարբերակը մենք բազմիցս ասել ենք, ազգային ազատագրական պայքար, որտեղ նրանք, ովքեր որ ուզում են մեզ որպես հայ ոչնչացնել, իրենց դեմ ուրիշ բան չկանելու, քան պայքարել եւ իրենցից ազատագրվել, այլ բան պատմությունը, չգիտեմ, աշխարը երբեք չի հայտնաբերել դեռևս գոնը։ Այնպես որ մեր ընտրությունը պարզ է, մենք մեր ընտրությունը կատարել ենք, հիմա ամեն մեկը պետք է այդ ընտրությունն անի եւ անգամ իր անձնական մակարդակով դա ցույց տա։ Հետո նոր միաբանումը կլինի եւ կգնանք առաջ։ Աստված ձեզ հետ, կհանդիպենք հաջորդիվ։